Դիտավորություն թե պատահականություն՝ հունիսի 9-ին Գյումրու Տիգրան Մեծի 8 հասցեում գործող Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության գրասենյակի ապակին անհայտ պատճառով կոտրվել է։ Ըստ պատասխանատուների՝ գրասենյակի ուղղությամբ քարեր են նետվել։ Դեպքն ըստ նրանց տեղի է ունեցել ժամը 19-ի սահմաններում։ Այդ պահին կառույցի անդամները եղել են գրասենյակում։ Կառույցը պատրաստվում է դեպքի առթիվ հաղորդում ներկայացնել ոստիկանություն։ Հիմա մենք խորհրդակցություն ենք հրավիրել, կհասկանանք առհասարակ ինչ է կատարվում, որից հետո կկայացնենք մեր որոշումները։ Բնականաբար, անկախ ամեն ինչից հետաքննությունը ցույց կտա ինչն է իրավիճակը, ինչպես է տեղի ունեցել։ Համենայն դեպս ես ասեմ, որ սա վանդալիզմի դրսևորումներ են։ Նման արարքները բնականաբար դատապարտելի են եւ այն հանգամանքը, որ որևիցե մեկը փորձի Ալյանսի իր ճշմարիտ ուղուց ահաբեկելով կամ այլ ճանապարհներով ուզենա շեղի, դա ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, չի ստացվելու։ Որոշ ուժեր, հիմա ես ուղղում եմ խոսքը նրանց, ովքեր որ սա կազմակերպել են, եթե սա դիտավորություն է եւ կազմակերպել են, ոնց որ մի հատ էլ չէ, քար ընկավ, տեսաք դուք։ Ես կարծում եմ, որ անկախ ամեն ինչից խնդիրը պետք է ունենա բացառապես իրավական ճանապարհով լուծում։ Այլ ճանապարհ մենք չենք ակնկալում։